Շնորհակալություն հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, արդեն հերթական անգամ նրանք ստացել են իրենց աշխատավարձերը իրենց օգնականներով եւ որքանով որ ես դեր ընդդիմությանը, ես ուզում եմ պարզապես ասել, որ սիրելի քաղաքացիներ, ախար այս ընդդիմությունը ինքը իր խոսքով, ինքն իրեն, ինչպես իրենց առաջնորդը կասեր, մաշեցրել է եւ ես անգամ նույնիսկ խորը կասկածում եմ, թե այդ մաշեցնելով ուր են հասել։ Տեսեք ինչ ասում մեր ընդդիմությունը, ես հետագայում գուցե առիթ կունեմ ավելի երկար խոսելու այս մասը, բայց ինչ ասում մեր ընդդիմությունը այսօր, որ մոլորեցնում է մեր քաղաքացիներին, որ դուրս եկեք փողոց, որպեսզի թուրքը չգա մեր երկիր։ Հիշեցի դրագողական տարիներիցս մի հոդված, որը հրապարակվել է հենց իմ կայքում, որը որ աշխատել եմ։ Խնդրում եմ ուշադիր եղեք այս խոսքերի հեղինակը ով է։ Խոսքը գնում է դպրոցի բացման ժամանակ, մի պաշտոնյա բարձրաստիճան, այդ ժամանակ արել է հետևյալ արտահայտությունը. Ես անկեղծորեն ցանկանում եմ, որ այս դպրոցում սովորեն նաև ադրբեջանցի երեխաներ։ Ես վստահ եմ, որ այդ օրը գալու է և ցանկանում եմ, որ այդ օրը գա հնարավորինս շուտ, 2014 թվական Սերժ Սարգսյան։ Հիմա հարգելի պարոն Վանեցյան, երբ դուք դռնե դուռ ընկած և ասում եք, ժողովուրդ, դուրս եկեք փողոց, որպեսզի թուրքը չգա այս երկիր, դուք խափանում եք Սերժ Սարգսյանի երազանքը, կամ որ ասում եք, Իշխան Սաղաթելյանը հայտարարում է թալանը հետ ենք բերելու։ Դուք հասկանում եք, սիրելի հայրենակիցներ, նախ սրանով երկու բան են խոստովանում, որ թալանը եղել է, և երկրորդ, որ թալանը հետ են բերելու։ Եթե թալան եղել է, այստեղ տրամաբանական հարց է ծագում, հետ բերել նկատի ունեք ձեզ եք հետ բերելու, որովհետև մենք խոստացել ենք, որ թալանը հետ ենք բերելու պետական բյուջեից, դուք նախ ընդունում եք, որ թալանը կա, և նաև հայտարարում եք, որ այդ թալանը հետ եք բերելու։ 2018 թվականին իմ խորին համոզմամբ քաղաքացիները փակել են ձեր թալանի այդ ծորակի փականը, և հիմա շատ խորը գործընթաց է գնում այդ թալանը պետական բյուջե վերադարձնելու համար։ Եվ օգտվելով առիթից, պարոն Կոնջուրյան, ես կարծում եմ, նաև քաղաքացիական խմբակցության բոլոր անդամները գուցե կիսեն, առաջիկայում խորհրդանում ավելի խորը քննարկում կազմակերպեն գլխավոր դատախազի և հատկապես այդ հակակոռուպցիոն գծով տեղակալի հետ քննարկումներ, որովհետև իսկապես մեր հանրությունը ցանկանում է տեսնել, թե հատկապես որ անձանց գործերն են այսօր գնացել դատարան։ Գլխավոր դատախազը նշեց, որ մոտ 80 միլիարդ դրամի մասին է արդեն իսկ խոսքը, և երեք օրինակ փողոց էին փակում այնպիսի մարդկանց երեխաներ, որոնց ծնողները կալանավորված են հենց այդ նույն ապօրինի գործերով կամ իրենց գույքն է կալանք դրված։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ասել, որ ավարտում եմ, պարոն նախագահ, որ անկախ ամեն ինչից, իմ խորին համոզմամբ կանցնեն տարիներ, և 2018 թվականը կամ 2018 թվականից սկսած մեր այս օրերը, որ մենք միասին ապրում ենք, պատմաբանները, վերլուծաբանները, քաղաքագետները կբնորոշեն, որ 2018 թվականից սկսած Հայաստանը օր-օրի, ժամ-ժամի էլ ավելի ինքնիշխան է դառնում, էլ ավելի ժողովրդավար է դառնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Ավագիմյան, եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եմ։